աշխարհի տարբեր երկրներում սփռված հայերը օտար միջավայրում նոր կյանք սկսելու դժվարությունների հաղթահարմանը զուգահեռ հիմնել են նաև ազգային դիպրոցներ, համարելով, որ կրթությունը միակ ճանապարհն է, որ մենք կարող ենք գոյատևել։ Այսօրվա դրությամբ որոշ հայ գաղթօջախներում փակվել եւ փակվում են հայկական դպրոցներ։ Շատ համայնքներ էլ կանգնած են ունեցած գաղթօջախների փակման վտանգի առաջ։ Խառնամուսնություններն էլ իրենց հերթին մարտահրավեր է, որի հետևանքով մայրենիի կրողների շեշտակի պակաս է նկատվում։ Սփյուռքի հայկական դպրոցներում աշակերտների թվի նվազումը նաեւ ֆինանսական եւ կազմակերպչական մի շարք պատճառներ ունի։ Աշակերտների սակավությունն իր հերթին բացասաբար է ազդում հայկական, հատկապես ամենօրյա վարժարանների ֆինանսական միջոցների վրա։ Օրվա թեման՝ հայ դպրոցը ազգային ինքնության պահպանման գրավական։ Քննարկման մասնակիցներն են լրագրող Սևակ Հակոբյանը Լիբանանից, տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետ Մելքոնյանցի Թոմաս Մազեջյանը և Թեքեյան հիմնադրամի տնօրեն Արմեն Ծուլիկյանը։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալություն քննարկման մասնակից լինելու համար։ Այսօր ունենք շատ կարևորագույն թեմա, հա, քննարկող թեմա շատ կարևորագույն է։ Ես կասեի մարտահրավեր ամբողջ հայության համար։ Դարերի վեր հայ եկեղեցին եւ դպրոցը դրսում հայ մարդու համար եղել է ինքնության պահպանման գրավականը։ Իսկ այսօր շատ հայ դպրոցներ փակվում են։ Ինչ անել այդ փակման, հա, կանխարգելման համար։ Բագման գանխարկելումի մասին խոսելը առաջնախ մենք պետք է հիշենք, որ այս դպրոցները ինչու համար բացված են։ Ինչ էր առաքելությունը այս դպրոցներում։ Այս դպրոցները տարածքիսպին ընդհանրապես մեծամասնությունը տարածքիսպին բացված են հետ Եղերնյան կամ հետ ցեղասպանության տեղաշարժին, որ մարդիկ հայեր հազիվ ազատած ցեղասպանության են հասած են ամենամոդագա քաղուտները եւ հոնդերը իրենց առաջին քորձը եղած է եկեղեցի եւ դպրոց բանալ, որպեսի այս նոր սերունդները շարունակեն հայ մնալ։ Հետևաբար դպրոց ունեցած է իր առաքելությունը։ Այսօր հայ դպրոց բաղել կնշանակի, որ արդյոք այդ առաքելությունը վերջացավ, այսինքն այսօր արդյոք պետք չունենք այլևս հայ մնալու Սփյուռքի մեջ, եթե այդպես է, կարելի է արդարացնել, բայց եթե այդպես չէ, կնշանակի, որ մեծ սխալ մնա, որ կպատահի, որ պետք է սրբակրվի, որովհետև ոչ մեկ արդարացուցիչ դեղին չէ։ Այսինքն կարելի չէ ասել, որ աշակերտ չի գա, կարելի չէ ասել, որ եկամտաբեր չէ, ոչ մեկը դեն այդ դպրոցի եկամտաբեր եղած է։ Ի վերջո հայկական դպրոցները անհատական նախաձեռնություններ չեն, արևդրական հաստատություններ չեն, միշտ միություն մնա, որ հովանավորածյան, որ ի վերջո այդ միության կամ գազմագերբության առաքելությունը ինչ է, եթե պետք է այդ դպրոցը դրամշահի։ Իսկ եթե աշակերտ չի գա, կնշանակի, որ կամ այն է, որ քաղուտը բարբված է, եւ կամ այն է, որ դնորինումն է, որ սխալ է։ Հետևաբար ոչ թե դպրոցը պետք է փակել, այլ թերևս դնորենը փոխել։ Այսինքն եթե քորքի վրա միջատ մգա եւ մենք միտատ միջանեն միտա պիտի ծերպազատվենք, քորքը չէ, որ գայերենք, միջատը կփորձենք վերցնել։ Միանալով Սևակի կարծիքին, շատ համակարծիք եմ, այո։ Դժբախտաբար ասեմ, այսօր հայությունը, մեր գրեթե 10 միլիոնանոց հայությունը այսօր դժբախտաբար կենտրոնացած չէ մայր հայրենիքում։ Նրա միայն մի մասն է մայր հայրենիքում, ապագայի ավելի լավ ակնկալիքով, որ կհավաքվենք մի օր հայրենիքում, բայց այսօր իրականությունը այն է, որ Սփյուռքում հայրենիքից դուրս արտերկրում նաև բոլորովին վերջերս կազմավորվող գաղութներում բավական հոստվով արդեն հայություն ունենք։ Եվ այդ սերումները, այդ հայությունը պահելու համար հայ այսօր կարծում եմ երկրորդ կարծիք չի կարող լինել, պետք է լինի դպրոց, հայկական դպրոց։ Ուրիշ հարց է, որ որքանով է ներկա սերունդը կամ այդ սերնդի ծնողները որքանով են պատրաստ իրենց զավակներին հայեցի դաստիարակություն տալ, բայց արդյոք մենք հոգեպես կամ աշխարհընկալումով այդքան փոխվել ենք, օրինակի համար նախորդ սերնդից։ Կարծում եմ, որ ոչ։ Այսօր ազգային մտածելակերպը բարեբախտաբար դերևս շատ հայ ընտանիքներում, այդ թվում նաև Հայաստանից արտագաղթած ընտանիքներում դերևս արթուն է, եւ կարծում եմ, որ այդ ընտանիքները մտահոգված են իրենց զավակներին հայեցի դաստիարակություն տալու համար։
պետք է խորանանք, այսօր փորձենք խորանալ այն հիմնախնդիրների մեջ, որի պատճառով այսօր հատկապես Սփյուռքում օրեցօր ավելացող սփյուռքահայության թվի պայմաններում դպրոցների, հայ դպրոցների թիվը պակասում է։ Այսօր փորձենք այդ հարցերին պատասխան տալ եւ վերլուծել։ Պարոն Թոմասը Մելքոնյանցի է եւ Մելքոնյանը Սփյուռքի ամենակարևոր կրթօջախներից մեկն էր, որը փակվեց։ Արդյոք հա ձեր ժամանակներից, ձեր ավարտման ժամանակից անցավ որոշակի էտապ եւ փակվեց։ Արդյոք աշակերտության թվի պակասն էր կամ, չգիտեմ, այլ պատճառներ կային կրթօջախի փակման։ Ես հաջողել եմ Մելքոնյան դպրոցը 89 թվականից 93 թվական։ Ու միջայլոց այդ ժամանակն էր, որ Լիբանանում ինքը քաղաքացիական պատերազմն էր, եւ նույն ժամանակ Իրանի Իրաքի պատերազմն էր, եւ մեկ անգամից շատ մեծ թվով ուսանողներ եկել էին, պարսկահայեր, լիբանանահայեր, եւ եթե ճիշտ եմ հիշում, մոտավորապես մոտ 250-ից ավել աշակերտներ կար, երբ որ ավարտեցինք։ 93 թվականին 27 հոգի էր մեր դասարանը, բավական մեծ դասարան էր։ Իսկ Մելքոնյանը որոշումը ընդունվեց, որ ինքը պետք է փակվի 2004 թվականին։ Իմ տվյալներովս 2004 թվականին ավելի քիչ ուսանողներ չկային, նույնչափ աշակերտություն էր։ Բայց ելնելով որոշ պատճառներից, հիմնական այդ պատճառը ասելով, որ ինքը, ինչպես որ Սևագը ասես, որ այդ եգամտա բեր չի, ինքը ծախսա, որոշում ընդունեցին, որ փակեն դպրոցը։ Ու ափսոս, որ միջև հիմա դեռ փակ վիճակում է, ու ոչ մի ուրիշ տարբերակներ չի մտածված դրա մասին, որ ինքը դարձնե Մելքոնյանը, ինչ որ եթե իսկապես ինքնաբավ չի, ինքը ուրիշ տարբերակներ է, նույնիսկ այդ խոսակցությունը չեղավ, փակվեց ու մնաց այդպես։ Բայց Կիպրոսի կառավարությունը, հա, նույնպես դեմ էր հայտարարվել շենքի վաճառքի մասին, կառավարությունը Կիպրոսի դեմ էր այդ շենքի վաճառքի համար։ Դրանից հետո ինչ եղավ, այդպես փակ մնացել է ու ճակատագիրը անհայտ։ Հիմնական նպատակը պետք է որ դպրոցը փակեին ու պետք է որ վաճառվեր այդ տարածքը, որովհետև ինքը Նիկոսիայի քաղաքի մուտքին շատ կարևոր մասերից է ու լավ կարողա բարձր գին բերեր։ Բայց քանի որ գիբրական կառավարությունը միջամտեց ու այդ հողերը, այդ տարածքները, մանավանդ այդ հին շենքերը, որ կա գառուցված Մելքոնյան բարարարների կողմից, իրանք գրանցվեց իբր ժառանգություն։ Ու ըստ օրենքի, եթե ինչ որ մի բան գրանցվում է իբր ժառանգություն, այդ չի կարելի վաճառել։ Փաստորեն ստացես, որ դպրոցը փակվեց, բայց հողը, տարածքը մնաց ու միջավ հիմա այդ վիճակում է գտնվում։ Գոնե վերաբացվելու հույս կա։ Ոչ մի հույս։ Մելքոնյանցիները, հա, մի ակտիվ բան արեցին, շարժում սկսեցին։ Այդ շարժումից ոչ մի օգուտ։ Շատ շարժումներ եղավ, մի քանի հիմնական շարժումներ, շատ խոսակցություններ եղավ, բայց ոչ մի բան չիրականացավ միջև հիմա։ Լիբանանի մեջ էլ չէ՞, Սևակ, ես գիտեմ, որ փակվում են հայկական դպրոցներ, հայկական կրթօջախներ։ Լիբանանի դեպքում էլ աշակերտության թվի պակաս կա, թե Լիբանանը հայության որոշ աստվար մի զանգված նախընտրում է իրենց երեխաները օտար դպրոցներ հաճախել։ Լսեք, Լիբանանի բարական, պարոն Զուլիգյանին ասած բարակային հագարակն այն իմաստով, որ Լիբանանայության թիվը չավելնար, բայց Ամերիկայի բարակային 100%։ Ամերիկայի բարակային քաղաքին թիվը գավելնակ, համայնքին թիվը գավելնակ դպրոցները բաքսին։ Լիբանանի բարակային դպրոցներուն թիվի բաքսելու համեմատությունը քաղաքի թիվին համեմատության հետ համահավասար եղած է։ Սակայն հոստերը կարևոր իդ մեգավոր պետք է նկատի ունենանք։ Մանավանդ այդ կետը, որ մնձնողները իրենց ծավալները հայկական դպրոցի չեն վստահել։ Այստեղ հոս հարցումը կա, շատ կարևոր հարցումը։ Ինչու մեր դպրոցները քրավիճ չեն։ Ասիկա այսօր մասին պետք է մտածել, այսինքն եթե մարդ կա, որ նախընտրի իր զավակը օդար դպրոց ըրգել, փամը ունի միտքի մեջ, չէ՞, աժան ծև է անոր մեղատրելը ասելով, որ շփացազություն է, գաղկենիություն է եւ այլն։ Ես իգարձեմ, որ ասիկա ուսումնասիրության պետք ունի, այդ ուսումնասիրությունը հրած ենք, եթե հրած չենք, ինչու չեն գներ, ինչու մեր դպրոցները գրավիչ չենք դարձնել, ասիկա խնդիր է, լուրջ խնդիր է։ Գմնա գետը, որ պետք է վրան շատ շեշտել։ Այս դպրոցները փակելու կամ ձախելու որոշում առնող պատասխանատուները երբեմն գմորնան, որ ասի իրենց բավենական ժառանգությունը չէ, ասիկա ասկային ժառանգություն է։ Քիչ մի առաջ Մեկրոնի օրինակներ, քիչ մի վերջ շատ նոր օրինակներ գրնանք տալ, ասիկա ասկային ժառանգություն է։ Այդ ասկային ժառանգությունը եկած է դեղեմը։ Այդ դպրոցները ունեցած են իրենց բարերարները, որոնք հավատացած են, որ իրենց ատլուման, որ գտնեն այդ դպրոցի մեջ,
հոնդերը հայ բզիկներ հայ պիտի մեծնան։ Մենք ինչ պատասխան ունենք աս բարերարներուն, երբ որ կամայական օրեն կամ չեմ գիտեր ինչ հիման վրա որոշումով այդ օրվա դնորենները խորհուրդը կամ հոգապարծությունները խորհուրդը, որոնք սկսմունքով իրենք հոնդեր են կամ հոն նշանակված են, որպեսզի այդ հաստատության կամ այդ միության կամ այդ կազմակերպության շահերը պաշտպանեն։ Եվ շահերը ոստեղը նյութական չէ, շահերը պարոյական շահեր են, այսինքն այդ միության կամ այդ կազմակերպության առաքելությունը շարունակեն։ Հետևաբար կգարձեմ, որ կամայականությունը միայն այդ դնորենները խորհրդին կամ այդ հոգապարծության խորհրդին այդ օրվա հայեցողության վստահելով ազգային ժառանգությունը զոհել և դիմացը տարբերակը չունենալ։ Եթե որպես դպրոց չի, Մելքոնյանը, եթե Մելքոնյանի մասին պիտի խոսենք, հակառակ ես քիչ տվյալ ունեմ Մելքոնյանի մասին, Մելքոնյանը սկսած է որպես որբանոց, այսինքն այդ ժամանակահատվածին որբանոց էր պետք, եղած է նաև ուսուցիչ պատրաստելու դեղ, ավելի վերջ եղած է դպրոց, այսինքն կարելի էր Մելքոնյանին գործածության ձևը փոխել, եթե պատճառաբանությունը աշակերտության քիչ լինելն է, ինչու Սպիրկի մեջ մեծ համասահմանը չհիմնել Մելքոնյանի գալվածը գործածելով, ինչու Սպիրկի մեջ դիվանագիտական դպրոցը չհաստատել օգտագործելով այդ եվրոպական մթնոլորտը, նմանաբան որ Կիպրոսի, հա, այդ եվրոպական մթնոլորտից զատ ինքը Հայաստանից, հա, հեռավորությունը գրեթե 2 ժամ է, Լիբանանից 40 րոպե։ Ճիշտ, ես գարցեմ, որ մեր մոտ տարածքային առումով է ծեռնտու։ Անշուշտ, ես գարցեմ, որ ռազմավարության խնդիր ունենք մենք եւ դեսիլքի խնդիր ունենք, որ ճշմարտաբար նախքին այդ դքե այդ սոցիալական իմաստով ավելի համեստ պայմաններում մեջ եղող մարդիկ շատ ավելի լավ դեսիլք եւ հավատք ունեցած են, քան թե մեր այսօրվա պատասխանատուները, որոնց մեջ ծևով մտերևս բոլորս ինչ որ ծևով դեր ունենք, եթե այս ծևով պիտի չի պայքարենք ասորդը։ Պարոն Ծուլիկյան, նախնական զրույցներում դուք ասացիք, որ շարժում եք ձևավորել հետաքրքիր նախաձեռնություն ընդդեմ հայկական դպրոցների փակման։ Ինչպես ձևավորվեց այդ գաղափարը, ում հետ եք աշխատում եւ առհասարակ ինչ ապագայի պլաններ կան, որպեսզի հասնենք նրան, որ հայ դպրոցը դրսում չփակվի։ Ուրեմն շարժում ասվածը դեռ ցանկալի մեր մոտական նպատակն է, որ վերածվի համահայկական համազգային շարժման, բայց սկսելու համար կարծում եմ մտահոգ մարդկանց ներկայությունը արդեն բավարար է, որ մտահոգված են, իրոք իրապես մտահոգված են, եւ երբ որ դու տեսնում ես, որ արկա են այսօր մարտարանը եւ արկա են այն նախադրանները, որոնց հիման վրա կարող են շարունակվել այս դպրոցների փակման այս process-ը, գործընթացը կարող է շարունակվել։ Ինչպես սկսվեց գրեթե այս հավաքի, այսօրվա հավաքի նման մոտարապես 1-1.5 տարի առաջ, երբ որ նման մտահոգությամբ հավաքվեցինք, տարբեր առիթներով այս մասին խոսեցինք, բնականաբար սկսել, եթե գնանք արմատներին, Մելքոնյան կրթական հաստատության այս խիստ յուրահատուկ համազգային հաստատության փակումը եղավ եւ այդ շարժումները, որ եղան այն ժամանակ, ես կարող եմ համարել, որ իրական ընդվզումը եւ մեծ շարժումը սկսվեց դեռևս այն թվականներից, ինչպես նշեց պարոն Թոմասը, 2004 թվականին, եւ շատ արդարացված էր, հիմնավոր էր հատկապես Մելքոնյանի նման կառույցը, պետք էր յուրահատեսակ մոտեցման արժանանար եւ այսօր այս ճակատագիրը դի չունենար։ Իսկ ինչ վերաբերում է ներկա վիճակին, ներկա մեր նպատակն է հնարավորին չափ շատ հայկական շրջանակներ ընդգրկել սրա մեջ։ Ես հիմա շատ կարճ կփորձեմ մեր Թեքյան կենտրոն հիմնադրամի եւ մեր շրջանակների մոտեցումները ներկայացնել։ Այն ինչի հետ որ մենք սկսեցինք բավական խորհրդակցություններ ունենալ Հայաստանի Հանրապետության թե իշխանական շրջան, կառավարական շրջանակներում եւ թե հասարակական կառույցներում, նաեւ մեր կապեր օգտագործելով Սփյուռքում։ Սևակը շատ կարեւոր նշում արեց, որ այո, քանի որ այս դպրոցները, այդ կրթօջախները բացվել են ինչ-որ մի ժամանակ բարերարների կողմից, որոնց մի մասը արդեն այսօր ներկա չեն, կենթանի չեն, եւ դրանք ազգային արժեքներ են, ներկա գործող տնօրենների խորհուրդները կամ տնօրենող մարմինները գուցե այդ իրավասությունը ամբողջապես չունեն, որպեսզի ճակատագիրը տնօրենեն այս դպրոցների ներկայում ելնելով այս կամ այն երբեմն առարկայական, այսինքն երբեմն սուբյեկտիվ կամ օբյեկտիվ պատճառներով։ Դրա համար կարծում ենք, որ
որևէ դպրոցի, այսօր Սփյուռքում գործող որևէ դպրոցի փակման դրա գույքի շինությունների վաճառքի հարցը պետք է դառնա ոչ միայն տվյալ դպրոցը ներկայում տնօրինող մարմնի գործառույթը, այլ պետք է դրվի որևէ համազգային, թեկուզ եւ շրջանային, ոչ այդքան տեղական, այլ ավելի շրջանային կամ գուցե ինչու՞ չէ համազգային ինչ որ քննարկումների, դրա համար կարող է ստեղծվել մի մարմին համազգային կամ կարող է այդ իրավասությունները տրվեն արդեն գործող որևէ համազգային, բայց հեղինակություն վայելող մարմնի, որպեսզի կարողանան որոշումները կայացվել ավելի լայն եւ անաչառ շրջանակներում, այսինքն անմիջական շահեր հետաքրություններ չունեցող շրջանակներում պետք է որոշվեն, քանի որ դժբախտաբար այսօր երբեմն ականատես ենք, որ դպրոցների փակումը նաեւ հետևանք է ինչ որ անձնական, ինչ որ շրջանակների, անձնական շահերի, դրա ապացույցները դժբախտաբար ունենք այսօր, այնպես որ սա լավ կլինի, որ ավելի մեծ շրջանակներ կա։ Եվ երրորդ հարցը, եթե ծայրահեղ դեպքում ինչ-ինչ պատճառներից լինելով, քանի որ ասված որ այո, այսօր Սփյուռքի որոշ գաղթօջախներ, հայկական գաղթօջախներ դժբախտաբար այսօր այնքան են հայության քանակը այնքան են նվազել, որ ուրիշ ճար չկա, ելք չկա, ուրեմն պետք է փակեն դպրոցները։ Մենք այսօր ունենք մի քանի վատ օրինակներ, երբ որ մերձավոր արևելքում նախքին ծաղկող գաղթօջախները այսօր հասել են արդեն իրենց գրեթե վերջնակետին, այնպես որ դպրոցները փակվում են, ինչպես օրինակ ասենք Եգիպտոսի գաղութը, որտեղ շատ լավ ավանդույթներ են եղել, այդքան լավ դպրոցներ, կրթօջախներ, եւ այսօր գրեթե բոլորն էլ դատապարտված են փակման եւ այդ գույքի վաճառքի եւ այլնի։ Ուրեմն այդ մարմինը, ինչի մասին խոսեցի, պետք է նաեւ իրավասություն ունենա որոշելու, որոշումներ կայացնելու, որ այսպիսի պարագայում, եթե եղած դպրոցների գույքի շինությունները վաճառվում են, ապա գոյացած միջոցները ինչին պետք է ծառայեն, եւ ըստ մեզ այդ միջոցները պետք է ծառայեն միայն եւ միայն հայ դպրոցներին։ Որևէ այլ հայաշատ գաղութում նոր դպրոց հիմնելու կամ այլ դպրոցների, որոնք իրապես կարիք ունեն այդ օժանդակության, ապա այն դպրոցների վաճառքից գոյացած միջոցները ծառայեն մեկ այլ դպրոցի հիմնադրման կամ օժանդակության ավելի հայաշատ վայրերում։ Ինչպես օրինակ ասենք այսօր գիտենք, որ Ամերիկա, Կալիֆոռնիայում այսօր բավական ստվարածավալ հայկական գաղութ է գործում, եւ որևէ ձեւով արդարացված չի այնտեղ գործող որևէ հայկական դպրոցի փակում, եթե որևէ հիմնավորմամբ այն փակվում է, ապա կարելի է դրան այդ գոյացած միջոցներով նպաստել, որ ասենք մի այլ քաղաքում, որտեղ հայությունը շատ, օրինակի համար Գլենդելում, ասենք գիտեմ, որ դպրոցներ հայկական դպրոցների պակաս կա, կարող են այդ միջոցները ուղղել այդտեղ։ Նույն Ռուսաստանում օրեցօր, հա, հայկական Սփյուռքը ավելանում է, բայց Ռուսաստանում հայկական դպրոցները փակվում են։ Անշուշտ, եւ մեր մոտեցումը հիմնականում այս 3 կետերով դառնա համընդհանուր քննարկման առարկա, որևէ համազգային կառույց տնորինի եւ որոշումներ կայացնի որևէ կրթօջախի փակման կամ հետագա ճակատագրի վերաբերյալ, եւ այդ նյութական միջոցները օգտագործվեն միայն ու միայն մեկ այլ հայկական կրթօջախի կարիքների համար։ Իդեպ խնդրով բավականին հետաքրքրված է Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախարարությունը, Սփյուռքի, հա, բաժինը, որի հետ կապված մենք մեր քննարկման ընթացքում կփորձենք պարզաբանումներ ստանալ, թե ինչ է անում այդտեղ, հա, ինչ է անում խնդրի շուրջ Սփյուռքի վարչությունը։ Այո, մենք Թեքյան կենտրոն հիմնադրամը մենք ինքներս համագործակցում ենք թե կրթության գիտության նախարարության եւ թե Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության հետ, որովհետեւ իրենք էլ բավական ի պատիվ իրենց բավական մտահոգված են այս հարցով եւ պատրաստ են աջակցելու այս բոլոր այս 3 գոնե 3 կետերի շուրջ մենք ունենք ընդհանուր համաձայնություն, որ իրենք պատրաստ են օժանդակելու, եւ կարծում եմ, որ այդ մարմինը, եթե մի օր նոր մարմին կլինի դա կամ եղած մարմինը, այդտեղ պետք է ընդգրկված լինեն հայության գրեթե բոլոր շրջանակները, թե Սփյուռքից, թե Հայաստանից, թե պետական սեկտորը, թե հասարակական սեկտորը, ինչու՞ չէ հայրաքաղաքական եկեղեցին, կուսակցությունները քաղաքական, Սփյուռքում նույնպես բոլոր ազգային կառույցները, որպեսզի բոլորն էլ մասնակից լինեն դպրոցների վերաբերյալ որոշումների կայացման։ Այստեղ հասկացանք, բոլոր ազգային կառույցները մտահոգման կարիք ունեն, բոլոր ազգային կառույցները պետք է, հա, ինչ-որ մի բանով նախաձեռնեն եւ դեմ կանգնեն այս իրականությանը, որը կոչվում է հայկական դպրոցի փակում։
Ինչ անել, որպեսզի երիտասարդության, հա, նոր ձևավորվող շրջանակներում հայկականություն քարոզել, որպեսզի հայ երիտասարդին 21-րդ դարում, որտեղ կան մարտահրավերներ, խառնամուսնություն, հա, շատ բաներ, որ հայ երիտասարդը իր ինքնության որակները պահպանելու համար գնա դեպի հայկականություն ու հայ դպրոց։ Այո, այդ մարմինը, որ գխոսի, մոտ watchdog-ի կաղապարն է, անպայման մեր ասկային գարուզիշները watchdog-ի պետություն ունին այլևս, որով է դեղ մգա, որ գարկմը միություններ և գազմագերություններ մործած են նույնիսկ իրենց առակելությունը, այսինքն չեն գրնար հիշել, չեն հիշել, որ այդ միությունը կամ այդ գազմագերությունը ինչու համար հիմնադրված է։ Այսինքն, եթե տբրոցեն եգամուտ կգնգարեր այդ միությունը, գարելի էր բիզնես կամպնի մկպանալ, ինչու միություն պացեր են, երևի գարկը մարդիկ մործած են։ Եվ որպես այս մարդիկի հիշեն այս բանը, այս համասկային ոչտոգը անպայման պետք է, ես գերգրորդեմ պարոն Զուրիկյանին ասածը, թերևս այլ պետական, նույնիսկ պետական հովանիով, որովհետև առանց խիստ ասենք հետապնդումի կամ նույնիսկ բաժամիջոցներու գարելի չէ օրենքը բարդացնել ընդհանրապես, այլ ուր մնաց, որ այս տեսակ խնդիրներու մեջ, ուր որ դժբախտաբար քիչ առաջ օրենքի մասին խոսեցանք, դժբախտաբար դեղական օրենքներով իրականության մեջ թուղթի վրա օրինախիտությամբ, այո, այս դպրոցները այդ անհատներուն կամ այդ միության կպատկանի, սակայն պարոյապես, պիտի գրկնեմ քիչի հարաչվով ասածս, չէ, այս հաստահությունները ասկին կպատկանին, այսինքն դպրոցը հայ աշակերտին է, հայ ձնողքին է, այդ չենքը շինող կամ դպրոցը այդ չենքը դասարանը չէ, դպրոցը ուրիշ բան է, ասիկա ուզեմ որ ասի անպայման շեշտել, պիտի վերադառնամ կու ասածի, ուրիշ երկու դպրոց էլ կա այս տեսակ մտածմունքի մեջ, մեկ դպրոցը երևի տարբեր պատճառներով, երբեմն աբիգարությամբ կլուխ չի գրնար գորելել այս գործին, լավ է, որ ինքը ադիգա ցկի է մարդոց, որոնք գրնան կլուխ ելել ասոր, ասիկա մեկ կետն է, իսկ մյուս կետն է, ուրիշ դպրոց մնալ կա միտքի դպրոց կսե, որ լավ քաղուտը նոսրացավ, այլևս պետ չի գա հաստատության։ Եվ վերջի ինչ պիտել լա, դեսեք եկիպ դոսը ինչ եղավ, դեսեք Հնդկաստանը ինչ եղավ եվայն։ Ես ասպիլիսոպայության թեմ եմ, որով էդև ոյ է մեկ պան, եթե իր ժամանագին իր թերը գնե և այդ թերը լավ գնե, այդ ժամանագին համար պետք է, ուրեմն ադիկա անպայման պետք է, պետ չէ մտածել, որ 50 տարի վերջ ինչ պիտել լա։ Մենք այդ գարույցը պետք է բայենք, եթե այս ժամանագին համար պետք է, եթե նոր գարույց պետք է շինել, պետք է նոր գարույց շինել, նույնիսկ եթե 100 տարի վերջ այդ գաղութի մեջ մենք կրնանք կորբատ իրացնել, որ հայ պիտ չի մնա, բայց եթե այսօր հայ գա, պետք է ադիգա անել, որ այդ ասիկա գնմանի անոր, որ մենք գիտենք, որ բոլորս մահկանացուներ ենք, օրմովիտ մերնինք, ուրեմն չաշխատինք, չուսանինք, ինչ գիտնամ, ձրակիրներ չի մշակենք, ունայնության երտանք, չէ, այս կարույցները այսօր պետք են։ Պիտի վերադառնամ ասեր ասածին, որ ինչպես կարելի է երիտասարդները ներգրավել։ Լիպանայի կաղոթին մի դերտամ, Լիպանայի համայնքը, երբ որ հոն հաստատվեցավ, մենք գիտենք ուրտեղ են եկավ, չէ, Կիլիկիայեն, կամ ընդհանրապես Արևմտյան Հայաստանի, կամ այնադեմվա Թուրքիո, կամ այսօրվա այլ Թուրքիո դժբախտաբար, այն քյուղերեն կամ քաղաքներեն, որոնք գրեթե թրքախոս էին։ Այդ թրքախոս հոն հասած մարդիկը մեկ սերունդ վերջ արդեն հայախոս էին, ասիկա դպրոցը միան գրնա անել, թերթը գրնա անել, հետևաբար այսօրվա մեբե չեն ստիլ կանկադիլ, որ այսօրվա սերունդը հայախոս չէ, պետք է նայենք, որ ինչպես պիտի հայախոս դարձնենք, եթե թրքախոս մամիկները, վավիկները, նույնիսկ անկրակետ մարդիկը, եթե քանի պար հեկելով, թերթ կարդալով, օրաթերթին լուրերուն հետևելով հայերեն սորվեցան և իրենք աշխատեցան, որ դպրոց փանան, որպես իրենց ծավակները հայերեն սորվին, մեզի բան չի բացի ասիրանելու։ Տեսեք, պարոն Մասրեջյան, խոսքս ուզում եմ ուղել ձեզ, դրսում ապրող շատ հայեր իրենց երեխաներին տանում են օտարախոս դպրոցներ, հա, օտար դպրոցներ, մի պարզ պատճառով, ես ինքս լսել եմ այդ պարզաբանումը, որ ասում են, մեր երեխան ավելի լավ ապագա կարող է ունենալ հաճախելով արաբական դպրոց։ Ինքներդ լավագույն օրինակն եք, որ այսօր, հա, այստեղ եք, հաճախել եք հայկական հաստատություններ, արաբական ոչ մի դպրոց, բարձրագույն ուսումնական հաստատություն չեք գնացել, և այսօր 11 տարի հայրենիքում հաջողել եք, աշխատում եք Հայաստանյան առաջատար ընկերություններից մեկում։
դուք հա ձեր օրինակով պատմեք, որ շատերը լսեն, որ կարելի է արաբական դպրոց չգնալ, բայց հաջողություն ունենալ։ Գիտեք ինչ, այդ շատ են ասում, շատ ծնողներ ասում են, որ ավելի լավ է, որ իմ երեխաս գնա ոչ հայկական դպրոց, որովհետև այնտեղ ավելի հնարավորությունները ավելի շատ են, նա մարավանդ արաբերեն ավելի լավ կարող է խոսա, կամ նույնիսկ լիբանանի բարակային ֆրանսերեն էլ ավելի լավ կարող է խոսա, բայց մի կողմից նշանակում է, որ նորից գալիս ենք այդ նույն խնդրին, ինչի համար հայկական դպրոցները չեն կարողանում այդ անեն։ Եթե խնդիր կա, այդ խնդիրը պետք է որ լուծումներ գտնենք, ու այդպես չի, որ հիմա հայկական դպրոցները իրանք շատ վատ ուսում են տալիս։ Մի բան էլ ես ուզում եմ ավելացնեմ կոնկրետ Մելքոնյանի Մելքոնյան դպրոցի թեմայով, որ հայկական դպրոցը մենակ ուսում չի։ Հայկական դպրոցը ինքը մի տեղավոր, դու ունենում ես ընկերներ, որ միջև քո կյանքի վերջ։ Նա մատավանդ Մելքոնյանը, որ տարբեր երկիրներից, լինի Ամերիկայից, Կանադայից, Արժանտինից եւ եվրոպական երկիրներից, Բուլղարիայից, Անգլիայից, Իրանից, Ավստրալիայից, ցանկացած տեղից ես ընկերներ ունեմ։ Ընկերներ, որ եթե հիմա իմանան, որ ես գնում եմ, իրանք ինձ կան նույնիսկ երևի ինքնատիպի մեջից գդիմավորեն։ Կապը Մելքոնյանցիների շատ ուժեղ է, ու միջայլոց ոչ թե մենակ իմ դասարանի 10 ընկերների, այլ ցանկացած Մելքոնյան։ Դա ձևավորված ավանդույթ է եղել։ Այո, եւ ասում են Մելքոնյանցի, այդ բավարարա, որ այդ կապը ստեղծվի։ Ու մի բան էլ ավելացնեմ, որ ես հիշում եմ 89 թվականին եկել էին ինչ որ Բուլղարիայից, բուլղարա հայեր, որ իրանք ոչ մի բառ հայերեն չգիտեին, ոչ մի բառ անգլերեն չգիտեին, մենակ գիտեին իրանց լեզուն։ Մենք իրանց ձերկով էինք խոսում, որովհետեւ ուրիշ տարբերակ չկար։ Ու 4 տարի հետո իրանք արդեն խոսում էին հայերեն։ Իրանք նույնիսկ հայոց պատմության թեզ են պատրաստել ու պաշտպանել։ Ու վերջում նույնիսկ ամուսնացել են, այդտեղ ուրիշ բուլղարա հայեր էլ կային, իրար հետ ծանոթացել ու այսօր ընտանիքներ են կազմել, հայ ընտանիքներ, հայ օջախներ Բուլղարիայի մեջ։ Ուզում եմ ասեմ, որ այստեղ մեկ օրինակ է, կարող եմ մի ուրիշ 10 հատ օրինակ տամ, որ ես գոնե ես որ գիտեմ, արժեքը մենք այսօր մենակ ուսումը չէր, այդ արժեքը մենք ստեղծում ենք այդ ցանցը, որ այսօր այսօրվա աշխարհում այդ ցանցը շատ կարևոր է, այդ ցանցը, որ կարողանան հայկական աշխարհ ձևավորելու համար։ Այո, որովհետև առանց ցանցի ոչ մի բան չի կարող գոյատևի։ Ու մենք մոռանում ենք այդ արժեքների մասին, մենք ավելի շատ գնում ենք ասելով, որ լեզուները լավ թող սովորի, բայց մոռանում ենք, որ արժեքը դպրոցի մենակ լեզուն չի, մենակ գիտելիքը չի, շատ ավելի մեծ է, նա մատավանդ հայկական դպրոցները։ Տեսեք, այստեղ մենք դպրոցների հետ փակման հետ կապված մի այլ խնդրի առաջ ենք բախվում, որ երեխաները հայկական շրջանակների արդեն չեն լինում, ու հետևաբար ազգային ինքնության որակները այստեղ շատ հետ են մնում։ Ինչ անել, լավ, վերջապես պետք է հասկանալ, որ այդ դպրոցները, հա, չգիտեմ, եթե ֆինանսական խնդիրներ կան, օրերը կրճատեն, կամ չգիտեմ, ուսուցչական կազմի հետ հատուկ աշխատանքներ տարվի, որպիսի կարողանան դպրոցները պահեն։ Դեսեք, Ամերիկայի օրինակը քիչ առաջ եղավ, ճիշտ է, այնտեղի համայնքի տիպը գմեծնա։ Հիմա ամեն մարդ թիմը գսե, չեմ գիտեր դրա համապանական տիպը ինչ է, կամ ինչպես կարելի է հաշվել, թե ով է հայը, ով է հայ, ոչ հայը։ Սակայն հսկա դարբերություն կա աշակերտներու տիպի եւ համայնքին նվազագույն տիպին մեջ։ Եթե Ամերիկայությունը հաշվենք 1 միլիոն, բոհեմի հավաքականության մեջ մեր ծննդապերության տոկոսով, մեր ժողովրդի ծննդապերության տոկոսով 318 տարեկան բզդիկները 25-100-ը կգազմեն այդ ժողովրդին։ Եթե 1 միլիոնը ճիշտ թիվ է, պետք է 250,000 աշակերտ ունենանք։ Ունեցած թիվս առաջեմ զանազան միություններ ու պատասխանատուներ են, որ Ամերիկայի մեջ այսօր գոյություն ունի, հայական դպրոցներում մեջ գոյություն ունի նվազ կան 30,000 աշակերտ։ Կնշանակի, որ այդ մյուս բոլորը ուրիշ տեղ մնեն։ Իսկ եթե ուրիշ տեղ մնեն, ոս է հարցում, որ ինչու համար ուրիշ տեղ մնեն, պիտի վերատանամ այդ մյուս բանին, որ ինչու մեր դպրոցները հմայիտ չեն, ինչու մենք այդ բոլորը ներպագող, ներգրավող պայմաններ չեն կրծած ստեղծել այս համագարկեն ներս։ Քիչ մի առաջ ինձ ինքս հագասելու կնոբալ ուրիշ բանը դեսեմ հիմա։
աշխարի ոյը մեկ գոմը դպրոցը բիզնես է։ Աշխարի ոյը մեկ գոմը, երբ որ խոսինք անհատներու մասին, որ ուսումնական հաստատություն կփանան, բիզնես կնեն։ Այդոնք միություններ չեն, ազմագերպություններ չեն մեզ նման, անհատներ են, որոնք այդ դպրոցը բացասեն ոչ թե իրենց ժողովուրդը տաստի արագելու համար, այլ իրենք բիզնես անելու։ Կնշանակե, որ իրենք դրամ կշնայեն այդ գործը։ Մեր դպրոցները ինչու դրամ կորցնեն։ Չեմ ասի, չեմ հասկացած մինչև հիմա։ Անով հանդերձ, գործընցնելով հանդերձ մեր բարդականությունն է անդպրոցները, բայց ասիկա ուրիշ թեմա է։ Սակայն հարցումս էլ այն է, որ ինչու մենք ժամանակակից դպրոցներ չենք կրնար ունենալ և վերածել այդ հսկա հաստատություններուն, որ մեր աշակերտներն էլ սկսած են գրավել արդեն։ Գմնա արդարության համար, սակայն պամանալս էլ, որ 100 դարվա դարիք ունեցող սպյուրքի մեջ integration-ի process-ը normal process-ը։ Այսինքն խանամուսություններում ասին, որ խոսցանք, ասունք բոլորը պիտի ըլլան։ Գմնա սակայն անգետը, որ ինչ ընել, որպեսի կարելի եղածին չապ ավելի երկարել հավաքականությունը հայ պահելու աշխատանքը, որ այդ միություններուն այսօրվա բադասխանադուներուն ասկային և անցնական բարդականությունն է անիգանել, իսկ եթե չեն գրնարնել, թող դեղ բանան ուրիշներուն, որպեսի անոնք ընեն։ Եվ մեր հորդորը հա այն մարդկանց, ովքեր ում ոչ ճիշտ կառավարման արդյունքում հայ դպրոցը փակվում է, մենք ինչ պետք է ասենք այդ մարդկանց։ Գիտեք, գուցե մարդիկ, բայց ես կուզեի ոչ միայն մեր ասածը հասարակական կարող են լինել, ավելի շուտ սա հորդոր պետք է լինի ազգային կառույցներին։ Ճիշտ է, որ շատ-շատ տեղերում անհատներ են որոշում, բայց սա պետք է լինի, չէ՞, որ հիմա վերջում եկանք այն եզրակացության, որ այստեղ ազգային մեր հավաքական խնդիրն ասա։ Եթե վերածենք անհատների խնդրին, ուրեմն իրոք մի քանի անհատների փոխարինելով պիտի պատկերացնենք, որ հարցը լուծվելու է, բայց արդյոք այդպես է։ Չէ՞, որ մենք հասկացանք, որ այստեղ ազգային հոգեբանության ինտեգրվելու եւ այլնի շատ ու շատ ցալքեր ունի այս խնդիրը։ Այնպես որ կարծում եմ հորդորը մեր ազգին է դիմ, մեր ազգին պետք է ուղենք ազգային կառույցների ղեկավարներին, կրթական կառույցների, մշակութային կառույցների։ Մի բան փոքրիկ մի բան է ավելացնել, որ դպրոցները այս ամբողջ մեծ գործընթացի մի մասն են, այնտեղ ազգային կառույցները միայն դպրոցով չեն համանափակվում։ Մենք ունեցել ենք այս 100 տարվա ընթացքում մենք ունեցել ենք շատ լավ ավանդույթներ թե մշակութային կառույցների, լրատվամիջոցների եւ այլնի, որոնք այսօր բոլորն էլ խոցելի են։ Երևի թե այստեղ ամբողջ ազգով մենք անելիք ունենք, բայց որպես շատ բարձրագույն չհնչի այս ասածս։ Մենք պետք է օրական աշխատանքով մեր համագործակցությամբ, բոլոր կառույցների հետ համագործակցությամբ պետք է այս ուղերձը տեղ հասցնենք առօրյա մակարդակով, ոչ թե միայն ասենք համաժողովների կան ժամ այս տեսակ հաղորդումներով, առօրյա աշխատանքով մտահոգված լինենք, ավելի կազմակերպված։ Շատ կարևոր հարց բարձրացրեց Սևակը, հայկական կազմակերպությունը եւ մասնավորապես հայ դպրոցների գրավչությունը բարձրացնելու։ Չէ՞ որ այս խնդիրները միշտ եղել են, թե 50-ականներին, թե 40-ականներին, թե 80-ականներին, բոլոր զուգահեռ օտար կառույցները միշտ էլ ավելի մրցունակ են եղել, սա պետք է ընդունենք։ Միշտ էլ երիտասարդությունը, մենք բոլորս էլ երիտասարդ ենք եղել, միշտ էլ ձգտել է դեպի ավելի ժամանակակից, ավելի համաշխարհային արժեքներին, բայց նաև գիտակցությունը ունեցել ենք, որ ազգայինը պետք է պահպանենք։ Այս խնդիրը նոր չի, որ միայն վերջի սերունդը չի, ասենք 2000-ականների սերունդը, որ չի ձգտում օտար կամ համաշխարհային ինչ-որ բան։ Սա եղել է բոլոր ժամանակներում, այս մեր սփյուռքի գոյության բոլոր տարիների ընթացքում։ Մի զուգահեռ եւս անցկացնեմ, որ սա եղել է նաեւ Հայաստանում խորհրդային ժամանակաշրջանում, երբ որ մենք էլի լուրջ խնդիր ունեինք, երբ որ ռուսական դպրոցները կնարում, ռուսական դպրոցները եւ ռուսական կրթության այդ այն ժամանակվա այդ այսպես բավականին զարգացած, առաջացած այս երևույթը կար, դրա դեմ պայքարը կար, բայց դրա կողմնակիցներն էլ շատ էին եւ այս խնդիրը այն ժամանակ էլ կար,
կարծում եմ, որ հաղթահարվել է եւ կարծում եմ, որ այս ամեն ինչը հաղթահարելի է, եթե աշխատանք տանենք այդ ուղղությամբ, այսինքն մեր ուղերձը ընդամենը մեր բոլորին պետք է լինի առօրյա աշխատանքում, մեր առօրյա բոլոր ձեռնարկումներում այս հարցը հետապնդել։ Կարծում եմ, որ լուծելի է, որտեղ խնդիրները, որոնք առկա են, փոքրիկ տարբերություններով սրանք առկա են եղել նաեւ նախկինում։ Այնպես որ մենք ուղղակի պետք է մեր պատմությունից եւ բանից դասեր խաղենք եւ չկրկնենք, եթե սխալներ եղել են, փորձենք չկրկնել այդ սխալները եւ պատճառաբանությունը։ Այսօր մի քիչ նյութական գուցե նյութական աշխարհի այս գեր հագեցած այս նյութապաշտությունն է գուցե պատճառներից մեկը, որ ավելի ձգտում են բոլորը ավելի նյութական ետևից։ Այո, կրթական հաստատությունները նաեւ Հայաստանում դրանք ինչ որ առումով նաեւ բիզնես են, բայց դրանք էլի նոր գաղափար չի դա։ Արտերկրում միշտ է գործել, գուցե խորհրդային ժամանակներում Հայաստանում ոչ, բայց մենք արդեն սովորենք Հայաստանում այսօր կրթական հաստատությունների մասնավոր հատվածը բոլորը բիզնես է, բայց նրանց մեջ կան շատ հաջողված օրինակներ։ Մենք այսօր Հայաստանում կարող ենք հպարտանալ ասել, որ մենք Հայաստանում ունենք միջազգային կրթական արդեն կառույցներ, եւ որոնք հաջողությամբ հիմնադրվում են, հաջողությամբ գործում են։ Ուրեմն մենք կարող ենք ստեղծել թե դրանյութատեխնիկական բազան, եւ թե դրա մասնագետները, եւ մենք հասկանում ենք այդ գործից։ Վերջերջո կրթությունը կարելի է համարել ազգային կյանքի կարևոր բաղադրիչներից մեկը, որտեղ մենք հայերս բավական հաջողությունների հասել ենք, այնպես որ պետք չի վատ հորդեսորեն տրամադրվել։ Մեզ պետք է ուղղակի մի քիչ ավելի աշխատանք տանել, առօրյա աշխատանք։ Ես լրիվ համաձայն եմ, որ այո, մենք ունենք այսօր խնդիր, բայց այդ ամեն խնդիրները իմ կարծիքով լուծելի է, ու եթե համախմբվենք, ավելի լավ հասկանանք այդ խնդիրները ու փորձենք նախկինում ինչ որ սխալներ որ եղել այդ սովորենք այդ սխալներից, ու ֆինանսական մասը ճիշտ է, որ ինքը կարևոր կոմպոնենտ է գազում այս ամենիջի մեջ, բայց դրա լուծումն էլ կա։ Այդպես չի, որ միշտ այդ ֆինանսի դակ ասում ենք, որ գումար չկա, փակում ենք։ Մի քիչ պետք է ավելի պատասխանատու մոտեցում է պետք։ Եթե մեզ ժառանգությունը մնացել ինչ որ դպրոց կրթության օջախ, այդ նշանակում է, որ մենք պետք է պատասխանատու լինենք, ավելի հասկանանք, որ ապակա սերունդների համար մենք ինչ ենք թողելու իրանց։ Ես ելելով պարոն Զուլիկյանին օրինակեն, որ սովետական շրջանին նույնիսկ Հայաստանի մեջ նույնիսկ այդ երևույթը կար, որ ի վերջո հաղթահարված է հեսա, այդ հաղթահարելուն պատճառը հայրենասեր պետություն եւ պետական մարտիկ ունենալը եղած է։ Սպյուրքը դժբախտաբար չունի սպյուրքը հայ պետություն։ Մենք դպրոցներում բարակային, գարույցներում բարակային, անպայման պետք է ստեղծվի այդ ճագերդի մեջի պետությունը, որպեսի բահակ գնա այս կալվածներուն, կամ նվազագույնը բահբանե հասկային ժառանգությունները, կամ անինչ որ մնացած է անոնց մեջ։ Շնորհակալություն, պարոնայք, հետաքրքիր զրույցի համար։ Տաստված, որ աշխարի որևէ կետում հայ դպրոց չփակվի եւ հայ դպրոցը, ինչպես միշտ եղել է, հա, ընդունված է ասել, հայ ինքնության պահպանման գրավականը միշտ լինի։ Ամենօրյա աշխատանքով եւ համառ ջանքերի միջոցով պետք է պահենք հայ դպրոցը աշխարի ցանկացած կետում։ Մնացեք հաղորդությամբ, եթերում հայկական հետ կնախագծի հատուկ թողարկումն է։